պարոն, ես ըստ էության մանրակրկիտ լսեցի հանրային մեղադրողների խոսքը, այնուհետև իհարկե թե պարոն Չախալյանի, թե պաշտպանների խոսքերը, ըստ էության ինչ փորձեցի սղագրել հանրային մեղադրողների խոսքերից։ Վահագն Չախալյանը կալանավորվել է 2025 թվականի հուլիսի 5-ին, կալանքը երկարաձգվել է 2025 թվականի օգոստոսի 21-ին, ըստ հանրային մեղադրողի խոսքի առկա է խոչընդոտելու և նոր հանցանք կատարելու ռիսկերը, վերջակետ։ Այսինքն պատվարժան դատարան, եթե պայմանականորեն ես էլ օրինակ վեր կանամ, ասեմ, Վահագն Չախալյանը կալանավորվել է 2025 թվականի հուլիսի 5-ին, կալանքը երկարաձգվել է 2025 թվականի օգոստոսի 21-ին, խոչընդոտելու և նոր հանցանք կատարելու ռիսկերը չկան, շնորհակալություն։ Օրինակ դա կլիներ բավարար։ Հիմա անկեղծ, sense օրինակ ես նայում եմ գործընկերները, sense ժպիտով են նայում, բայց ուզում եմ հասկանամ, իսկ ինչի տենց չի լինի նորմալ։ Եթե հանրային մեղադրողների դեպքում ողջամիտա անձին տնից, տեղից, ընտանիքից, հարազատներից, երեխաներից, կենցաղից, ապրուստից կտրելը այն նախադասությամբ, որ Վահագն Չախալյանը հուլիսի 5-ին կալանավորվել է, օգոստոսի 21-ին կալանքը երկարաձգվել է 3 ամսով, առկա է խոչընդոտելու ռիսկ և նոր հանցանք կատարելու ռիսկ։ Ես ցենց հիմա մտածում եմ, օրինակ նայում եմ պարոն Մելիքյանին։ Պարոն Մելիքյանը վճռաբեկ դատարանում էր աշխատում, երբ օրինակ ընդունվել էր Ասլան Ավետիսյանի վերաբերյալ նախադեպային որոշումը։ Լուսահոգի Դավիթ Ավետիսյանը, Դավիթ Զախարիչը հանդիսանում էր վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահը, ցենց ես փորձում էի հաճախ առիթներ եղել է, հարցրել եմ, թե լավ, ոնց էիք էլի քննարկում, դե ասում եմ ոնց էինք քննարկում։ Փորձում ենք ստանդարտ համապատասխանեցնել եվրոպական դատարանի նախադեպային որոշումներից եւ իհարկե իրավունքից բխող մոտեցումներ ձևավորենք։ Եվ ինչ էր գրվել Ասլան Ավետիսյանի նախադեպում, որ այդ բոլոր ոչ պատշաճ վարքագծի ռիսկերը լինի խոչընդոտելը կամ այլը, պետք է բխի գործում առկա տվյալներից, այսինքն ինչքան էլ կարող է լինել կանխատեսական բնույթի, բայց որ չստացվի ուղղակի բառեր ենք ասում, պետք է ֆունդամենտ ունենա։ Այ պարոն Չախալյանը խոսում էր բետոնից, չէ՞։ Պետք է բետոն լինի, որից բխեցնես մի բան։ Հիմա ուզում եմ հասկանամ, օրինակ Ասլան Ավետիսյանի նախադեպը ինչի համար է դեռ գործում, եթե կարելի է ուղղակի վեր կանալ ասել, գիտեք, կա նոր հանցանք կատարելու ռիսկ և խոչընդոտելու ռիսկ, վերջակետ։ Անկեղծ չեմ պատկերացնում։ Լավ, ինչի համար էր վճռաբեկ դատարանը այդ նախադեպային որոշումներ ընդունում, լավ, ինչի համար է եվրոպական դատարանը այդքան նախադեպային որոշումներ ընդունում, լավ, ինչի համար է սահմանադրական դատարանը վերջին 2-3 ամսվա մեջ, ես այս նախադասությունը հաճախ եմ ասում, կարծես դեռ որ բավարար տեղ չի ասնում նշվածը, այսինքն իրացվելիության տեսանկյունից։ Իհարկե դրանով պետք է սահմանադրական դատարանը զբաղվի, ոչ թե ես, բայց ինչևէ, սահմանադրական դատարանը ուղիղ արձանագրում է, որ տնային կալանքը իր ինտենսիվությամբ, ամբողջությամբ համարժեք է կալանքին։ Սահմանադրական դատարանը ասում է, որ կանխավարկածը միշտ գործում է հոգուտ ազատ արձակման։ Հիմա այս ամեն ինչից օրինակ ես ուզում եմ հասկանամ, հանրային մեղադրողները որևէ կերպ սահմանափակված չեն։ Օրինակ ես իսկապես կուզեմ լսել, ոնց է ստացվում, որ ըստ հանրային մեղադրողների Վահագն Չախալյանի ազատության կանխավարկածը հաղթահարվում է։ Եթե եվրոպական դատարանը եւ իհարկե մեր վճռաբեկ դատարանը գտնում են, որ այդ մեկ նախադասությամբ կարելի է ազատության կանխավարկածը հաղթահարել, եկեք տենց ասեք իմանանք, որ մենք էլ իմանանք, որ մենք էլ մի նախադասություն ասենք։ Իսկապես ես համարում եմ, որ եթե մենք ունենանք դասական իմաստով մրցակցային դատավարություն, իսկ կարծես քրեական դատավարության մեջ տենց մի նախադասություն կա։ Միտեղ կարծացել եմ քրեական դատավարության օրենսգրքում, որ իսկապես պետք է մրցակցային լինի, այսինքն պետք է հանրային մեղադրողի եւ մեր կողմի դիրքորոշումները բախվեն եւ ծնվի ճշմարտությունը դե նշվածնել ապահովվում է դատարանի կողմից։ Հիմա եթե մրցակցային դատավարության տեսանկյունից ենք նայում, մենք լսեցինք պաշտպանական կողմի փաստարկները։ Պաշտպանական կողմը ներկայացրեց նաև անձը բնութագրող տվյալներ, փաստաթղթերը փոխանցեց։ Հանրային մեղադրողները պարզապես ասեցին երկու նախադասություն։ Հիմա որ մեկին պետք է նժարը ի օգուտ լինի։ Կարծում եմ առավել քան ակնհայտ է, որ ելնելով նրանից, որ Հայաստանում այլևս պետք է գործի ազատության կանխավարկածը, Վահագն Չախալյանի խափման միջոցը պետք է փոխվի։
Որտեղ եթե ազատության կանխավարկածը գործում է, ակնհայտ էր։ Մենք լսեցինք, չէ՞ հանրային մեղադրողներին, ազատության կանխավարկածի հաղթահարման ուղղված մեկ տվյալ չի ներկայացվել։ Պարզապես in abstractio, ինչպես Յարժինսկին ընդդեմ Լեհաստանի նախադեպային որոշման մեջ է, արձանագրվել Եվրոպական դատարանի կողմից վերացարկված, ներկայացվեց դիրքորոշում, որը պետք է չունենա իրացումը։ Տենց չի կարա լինի պատվարժան դատարան։ Իդեպ իսկապես ես էլ ուզում եմ նշել, որ Վահագն Չախալյանի որպես ջավախքի վառ ներկայացուցիչ իր թե գաղափարական պայքարը, որը իրացրել է այն ժամանակ, երբ օրինակ Սահակաշվիլիի վարկանիշը համարվում էր այնպիսին, որ կարծես աշխարհում երկրորդը չկար իրպես վարկանիշ ունեցողի, եւ մարդը այդ խիզախությունը, այդ քաջությունը ունեցել է իր գաղափարների համար դուրս գալ պայքարի։ Եվ փաստորեն ըստ նույն տվյալների, որը ներկայացվեց, այդ ամենն էլ արել է օրենքի սահմաններում։ Այսինքն իրացրել է իր քաղաքացիական եւ քաղաքական իրավունքները։ Բայց երբ լսում ենք Արտուրին Սարգսյանով ասում այս մարդը ընդհանրապես առնչություն չի ունեցել, լավ, բայց տվյալը ո՞րն է, որ իբրև առնչություն է ունեցել։ Եվ ինչի համար է սա մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատարան ու դատարանի ծանրաբեռնումն։ Այս շնորհակալություն միանում եմ պաշտպանների կողմից ներկայացված դիրքորոշմանը։